Անկախ երկրների միջազգային կազմակերպությունը, որոնք միավորվել են հանուն աշխարհի խաղաղության ու սոցիալական առաջընթացի։ Կազմակերպությունը պաշտոնապես ստեղծվել է 1945 թվականի հոկտեմբերի 24-ին, և 51 երկրներ համարվում են այս կազմակերպության հիմնադիրը։ Այժմ ՄԱԿ-ի անդամ երկրների թիվը հասնում է 193-ի։ ՄԱԿ-ն ունի 4 հիմնական նպատակ. Պահպանել միջազգային խաղաղությունը, անվտանգություն, սահմանել մարդու համընդհանուր իրավունքներ ու օգնել դրանք պաշտպանել, համատեղ աշխատել օգնելու աղքատ ժողովուրդներին ավելի լավ կյանքով ապրելու, սովը, հիվանդություններն ու անգրագիտությունը հաղթահարելու, պահպանելու շրջակա միջավայրը։ Այս նպատակներին հասնելու համար պետություններին օժանդակող կենտրոն դառնալ։ Փոքրիկ Փոքրիկ, ինչու ես այդքան անհետաքրքիր կարդում? Վայ, այս ինչ ձայն էր, ով կա այստեղ? Այդ ես եմ, փոքրիկների օգնական հրաշագործը։ Միթե չգիտես, թե ինչ կարևոր կառույց է ՄԱԿ-ը և ինչ բարի նպատակների համար է այն ծառայում։ Ախր ես կարդացի, բայց ոչինչ չհասկացա։ Հենց դրա համար էլ ես այստեղ եմ և այժմ ամեն ինչ կպատմեմ փոքրիկս։ Սկսենք ամենասկզբից։ Ինչպես գիտես, 1939-ից 45 թվականներին աշխարհում քաոս էր, որի անունն էր երկրորդ համաշխարհային պատերազմ։ Երկրների մեծ մասը պատերազմում էին միմյանց դեմ, ինչը ուղեկցվում էր արյունահեղությամբ, կոտորածներով, մարդկային ու նյութական կորուստներով։ Աշխարհում խաղաղություն հաստատելու համար անհրաժեշտ էր, որպեսզի բոլոր երկրները միավորվեն մեկ միջազգային կառույցի շուրջ։ Այդ կառույցը պետք է դառնար միավորված ազգերի կազմակերպությունը։ Ինչ հետաքրքիր էր, իսկ Հայաստանը նույնպես ՄԱԿ-ի անդամ է։ Իհարկե փոքրիկը, սկսած 1992 թվականից Հայաստանի Հանրապետությունը ևս անդամակցում է ՄԱԿ-ին։ ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակը գտնվում է հենց Երևանի կենտրոնում, որտեղ տեղակայված են Հայաստանում գործող ՄԱԿ-ի բոլոր գործակալությունները, հիմնադրամները, ծրագրերն ու վարչությունները։ Ուզում ես այցելել են գրասենյակ ու տեսնենք, թե այդ գործակալություններից յուրաքանչյուր ինչ կարևոր գործով է զբաղվում։ Այո, իհարկե, բայց պապիկ, արդյոք դա հնարավոր է։ Հանրանի ոչինչ չկա, աղջիկս։ Ահա փոքրիկ, սա ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի շենքն է, որի անվտանգություն ապահում են փորձառու աշխատակիցները։ Իսկ մեզ թույլ կտան ներս մտնել։ Որպես կանոն շենք մտնելու համար հարկավոր է նախապես գրանցվել կամ ունենալ համապատասխան անցաթուղթ։ Սակայն այսօր մեզ կօգնի իմ կախարդական փայտիկը, որը մեզ հնարավորություն կտա կարճ ժամանակահատվածով այցելել գրասենյակ և աննկատ շրջել նրա գործակալություններով։ Դե, պապիկ, եկարակ ներս մտնենք, շատ հետաքրքիր է։ Դե ուրեմն շտապենք, քանի դեռ կախարդանքը չի վերջացել։ Ահա բոլոր գործակալությունները, ընտրիր ինքդ, թե որտեղ այցելենք առաջինը։ Պապիկ, որտեղ ենք մենք։ Փոքրիկս, մենք հիմա ՄԱԿ-ի մանկական հիմնադրամում ենք։ Հիմնադրամը զբաղվում է երեխաների ներառյալ հաշվանդամ երեխաների կրթության, առողջության, անվտանգության և իրավունքների պաշտպանության հարցերով, առանց անտեսելու իրենց մայրիկների խնդիրները ևս։ Իսկ Հայաստանում շատ են հաշմանդամ երեխաները։ Ցավոք սրտի աղջիկս, բայց ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը անում է հնարավոր ամեն ինչ նրանց օգնելու համար։ Եկ տեսնենք, թե մյուս գործակալությունները ինչով են զբաղվում։ Փոքրիկս, հիմա ծանոթանանք մեկ այլ կարևոր գործակալության հետ։ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը գլոբալ զարգացման ցանց է, որը օգնում է տարբեր երկրների լուծել տվյալ երկրի զարգացման գլոբալ և ազգային խնդիրները ավելի լավ կյանք ապահովելու մարդկանց համար։ Հայաստանում ծրագիրն աշխատում է սոցիալ-տնտեսական, ժողովրդավարական, շրջակամիջավայրի և սահմանների համալիր կառավարման ոլորտներում, օրինակ Բագրատաշանի անցակետը։ Հիշեցի, հիշեցի, ես այս ճանապարհով ամռանը Թբիլիսի եմ գնացել ընտանիքիս հետ։ Ի դեպ, այնտեղ կան հատուկ սարքավորումներ, ինչպես օդանավակայաններում է լինում,
որոնց միջով բեռները արագ ստուգվում էին, եւ նույնիսկ ավտոմեքենայի համար կա նման սարքավորում։ Մեքենաները արագ-արագ անցնում են եւ խցանումներ չեն առաջանում։ Այո, փոքրիկս, շատ ճիշտ ես նկատել։ Վերջին տարիներին ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ջանքերով Հայաստանում մեր սահմանային անցակետերը վերակառուցվում են։ Վերազինվում են ժամանակակից տեխնիկայով եւ սարքավորումներով, ինչի շնորհիվ առավել բարեկարգվում է ճանապարհորդի կողմից սահմանի հատումը եւ նվազել է մանկանցանգությունների թիվը։ Ովքեր են այս մարդիկ, պապիկ? Նրանք փախստականներ են։ Իսկ ինչ է նշանակում փախստական? Փախստականները նրանք են, ովքեր այս կամ այն պատճառով փախել են իրենց երկրից։ Հասնելով այլ երկիր, նրանք հայտնվում են անօգնական վիճակում, չունենալով տուն, ապրուստի միջոց, անգամ հագուստ և ուտելիք։ Այդ մարդկանց օգնում է հենց փախստականների հարցերով զբաղվող գործակալությունը։ Այն օրինական պաշտպանություն է ապահովում նրանց լուծում, ապաստանի ու կեցության հարցերը, օգնում ստանալ նոր երկրի քաղաքացիություն։ Եվ ահա այս մարդիկ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի աջակցությամբ դառնում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հաստորեն ՄԱԿ-ը օգնում է երեխաներին և փախստականներին։ Ոչ միայն նրանց, աղջիկս, ՄԱԿ-ը օգնում է բոլորին, անկախ տարիքից, ցեղից, ազգությունից եւ այլն։ Նրանց հաջողություն, իսկ մենք շտապենք, աղջիկս։ Ոյ, պապիկ, մենք կարծես թե ուրիշի բնակարան ենք ներխուժել։ Մենք այժմ գտնվում ենք ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը, որը զբաղվում է տանիքների պլանավորման, երիտասարդների սեռական դաստիարակության եւ հանրային ներգրավվածության, կանանց եւ աղջիկների իրավունքների պաշտպանության ու բռնությունից զերծ մնալու հարցերով։ Դե, մի խոսքով, արի շտապենք, արի չխանգարենք նրանց։ Պապիկ, այ պապիկ, իսկ հիմա որտեղ ենք։ Մենք այժմ Հայաստանի գյուղերից մեկում ենք։ Տեսնում ես այն գործարանը։ Դա ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման կազմակերպության օգնությամբ գործող ձեռնարկություն է, որտեղ ստանում են ալենտրակային էներգիա։ Դրանով էլ օգնում առավել աղքատ համայնքներին։ ՄԱԿ-ի արդյունաբերության զարգացման կազմակերպությունն ընդհանրապես Հայաստանում աջակցում է երիտասարդ ձեռներեսներին ստեղծել ձեռնարկություններ, խթանում նրանց հետագա զարգացումը։ Պապիկ, իսկ կարո՞ղ ենք մտնել գործարան։ Ես ավելի հետաքրքիր առաջարկում եմ։ Պապիկ, շատ կցանկանայի, որ աշխատակիցները ինձ մանրամասնորեն պատմեին, թե ինչպես են ստանում այդ էներգիան, բայց գիտեմ, որ ժամանակը սյուղ է եւ պետք է շտապենք։ Այո, ցավոք դու ճիշտ ես։ Եկ շտապենք եւ տեսնենք, թե ինչ է մեզ սպասում մյուս բաժիններում։ Պապիկ, իսկ ովքեր են այս մարդիկ, ինչ են տեղափոխում։ Նրանք Պարինի համաշխարհային ծրագրի աշխատակիցներն են, որոնք սնունդ են տեղափոխում բեռնատարների մեջ։ Իսկ վարորդներն էլ իրենց հերթին այդ սնունդը պետք է հասցնեն դպրոցական երեխաներին, փաստականներին, այլ կարիքավոր մարդկանց։ Չէ՞ որ Պարինի համաշխարհային գազམ་ակերպության առաքելությունը պայքարել սովի դեմ եւ մի շարք մարդասիրական միջամտությունների օգնությամբ փորձել հասնել դրա իսպար վերացմանը։ Ինչ է կատարվում, եկ օգնենք նրանց։ Կարիք չկա, մենք դրանով միայն կխանգարենք փրկարարներին։ Նրանց արդեն իսկ օգնում է ՄԱԿ-ի մարդասիրական գործերի համակարգման գրասենյակը, որի առաքելությունն է աղետների հետևանքով տուժածներին փրկելու և օգնելու գործին աջակցելը։ Այն վերահաստատեց իր ներկայությունը Հայաստանում 2012 թվականին։ Արտակարգ իրավիճակների ու աղետների ժամանակ ցուցաբերվող ժանդակությունը ճիշտ ժամանակին և ճիշտ ձևով մարդկանց հասցնելու գործը շատ բարդ է և կարևոր։ Համաձայն ես, աղջիկս։ Այո, պապիկ, հիմա հանգիստ խղճով կարող ենք այցելել մյուս գործակալությունը։ Ես արդեն հասկացա, պապիկ, թե ինչով է զբաղվում այս գործակալությունը։ Դե փոքրիկ, ինչով։ Կարծում եմ, նրանք են բոլորին պատմում, թե ինչ կարևոր առաքելություն է կատարում միավորված ազգերի կազմակերպությունը։ Այո, ճիշտ ես, ՄԱԿ-ի հանրային տեղեկատվության վարչությունը ՄԱԿ-ի հանրային խոսնակն է, ինչպես նաև տեղեկատվության հիմնական աղբյուրը ՄԱԿ-ի համակարգի մասին։ Այն կազմակերպում է տոնակատարություններ նվիրված ՄԱԿ-ի հիշարժան օրերին, պատրաստում թեմատիկ ցուցահանդեսներ, խթանում է լրագրողների հետաքրքրությունը ՄԱԿ-ի միջոցառումների նկատմամբ։ Ոչ, պապիկ, ժամանակը վերջացավ, բայց արդյոք մենք հասցրեցինք այցելել բոլոր գործակալությունները։
Այո, փոքրիկ, իրախություն մեզ ժամանակը բավական էր այցելել այն գործակալությունները, որոնք հենց Հայաստանյան գրասենյակում են գտնվում, սակայն կան նաև այլ գործակալություններ, ինչպիսիք են աշխատանքի միջազգային կազմակերպությունը, Պարինի և գյուղատնտեսության կազմակերպությունը, ինչպես նաև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, որոնք ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի մաս են կազմում, բայց գտնվում են այս շենքից դուրս։ Ցավոք, իմ ժամանակը ևս սուղ է, դու ինքդ կկարդաս վերջիններիս մասին։ Այո, այո, պապիկ, ես կկարդամ մեծ հաճիքով և կպատմեմ ընկերներիս, թե ինչ կարևոր նպատակներ է հետապնդում միավորված ազգերի կազմակերպությունը և ինչ քայլեր է ձեռնարկում այդ նպատակներին հասնելու համար։ Այնչափ շնորհակալ եմ ինձ նման հետաքրքիր շրջայից պարգևելու համար։ Մենք կրկին կհանդիպենք, չէ, պապիկ։ Անպայման կհանդիպենք, իսկ հիմա շտապեմ օգնելու այլ փոքրիկներին։ Առայժմ կհանդիպենք։